Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktin e. Շնորհակալություն։ Ես ինձ մոտ մի հարց կա նաև փոսալցման աշխատանքների վերաբերյալ։ Պարոն Հովանիսյանը իհարկե հենց քաղաքապետարանի բուն process-ից կպատմի, բայց ինձ հետ քրքիր է ինչն է պատճառը, որ վարչական շրջաններին նա ձգվել, այսինքն պատճառը ո՞րն է, որովհետև ոնց հասկանում եմ, քաղաքապետարանին ժամանակին կայացել է, բայց առանձին վարչական շրջաններին երկարել է ու շատերին ոնց հասկանում եմ, մինչև ոչ չկա։ Խոսքը գնում է երկրորդային փողոցի մասին։ Այո, երկրորդային փողոցների մասին։ Մեա դուք քլը ձերը ներկայացրեք։ Պարոն քաղաքապետ, իմ առաջնային փողոցների մասով խոսալցման աշխատանքները նախորդ շաբաթվա չորեքշաբթի օրվանից մեկնարկել են։ Ընթացքը գնահատում ենք բավարար, բավականի լավ ակտիվ տեմպով ընթանում, մասնավորապես կենտրոն վարչական շրջանում, նոր վարչական շրջանում, արաբկի վարչական շրջանում։ Այս երեք նշած վարչական շրջաններում աշխատանքները շարունակելով ակտիվ երթևեկություն ցերեկվա ժամերին, այդ վարչական շրջանում աշխատանքները իրականացվում են գիշերվա ժամերին, և բոլոր կապալարուների հետ ունենք պայմանավորություն, որ պետք է 24 ժամվա ընթացքում բոլոր քանդած փոսերը մեր կապալարումները կարողանան հասցնել ասֆալտավատը, որպեսզի հնարավորինս քիչ անհանգստություն մենք պատճառենք մեր քաղաքացիներին։ Սա է այլ վարչական շրջաններով, մասնավորապես Էրեբունի վարչական շրջան, Մալացիա, Սեբաստիա, Աչափնյակ, Դավթաշեն, Շենգավիթ և Նուբարաշեն աշխատանքները, բացի Աչափնյակ և Դավթաշեն վարչական շրջաններից նույնպես մեկնարկել են։ Նշածս վարչական շրջանների մասով կապալարուն խոստացել է, որ այսօրվանից է մեկնարկելու աշխատանքը, և մենք իհարկե հետևողական ենք նրա մասով։ Այս վարչական շրջաններում պայմանավորությունը հետևյալն է, որ աշխատանքները իրականացվելու են ցերեկվա ժամերին։ Ինչ վերաբերում է վարչական շրջանների մրցույթների մասով, ես պատասխանում եմ հարցին, վերջերս մոնիտորինգ արվեցինք, և ոչ բոլոր վարչական շրջանների մոտ է դեռ մրցույթների հայտը գնման վարչություն տեղափոխված, դա կախված է եղել որոշակի, ոնց ես եմ հասկացել, որոշակի ստանդարտ մոտեցման հետ, ստանդարտ մոտեցման մշակման հետ, և հիմա թե իմ կողմից, թե մեր մյուս գործընկերների կողմից փոխանցվել է մեր հորդորը, որպեսզի շատ արագ տեմպերով այդ աշխատանքները կազմակերպեն և շատ լավ, հարգելի գործընկերներ, ստանդարտների, այսպես ասած, մշակման ժամկետը այնուամենայնիվ այն ժամանակահատվածը չի, որ արդեն աշխատանքները պետք է սկսեն, աշխատանքները այս տարի պետք է փակվեն, և միգուցե հետո քննարկենք ստանդարտներ, որովհետև հիմա փաստացի քանի վարչական շրջան չունի իր փոսալցման մրցույթները կացած երկրորդային փողոցներում, մատ խնդրում եմ ձեռք բարձրացնեք մեծամասնությունը։ Հիմա ասածս հետևյալն է, որ խնդրում եմ այս, ինչպես օրինակ նախորդ տարի որոշվել էր, որ ինչ-որ մի տրամաբանությամբ, որ ճակալացումը չպտի իրականացվի, ես քննարկումներին մի քիչ ավելի զգուշ մոտենանք, այդ ստանդարտների մշակմանը ամենակարևոր բանն է, բայց մոտենանք այն պահին, այն տրամաբանությամբ, որ անում ենք հաջորդ ժամանակաշրջանի համար։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Այդպես էլ արվում է, պարոն Ավենյան, զուգահեռ գնացող պրոցեսներ են, նենց արված, որ մեկ ընդունություն չխանգարի, ուղղակի տրամաբանություններ է, կարողատուր ընռնումներ է եղել աշխատանքային, բայց տրամաբանությունը դրված է զուգահեռ գնալու։ Շատ լավ, ես կարծում եմ այս ինչ անում ենք, ինչ փոփոխություն ուզում ենք անել, նամանավանդ եթե վերաբերում ենք սենց համատարած, դա պետք է արվի մի քիչ ավելի այդ ընթացիկ տարին, ընթացիկ տարվա պրոցեսները չխանգարելու տրամաբանությամբ, և դա չի վերաբերում բետոնե սալիկներին։ Հաջորդ։ Շինարարության բարեկարգման վարչությանը Դավթաշեն վարչական շրջանի ղեկավարին հսկողական 63, զեկուցել Դավթաշեն վարչական շրջանի կենտրոնական զբոսայգու բարեկարգման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, Դավթաշեն վարչական շրջանի կենտրոնական զբոսայգու բարեկարգման աշխատանքները կատարված են մոտ 50%-ով, ռոբորոկման ցանցը անցկացված է 99%,
Հոսով էլեկտրամոնտաժման աշխատանքները կատարված են ամբողջությամբ, կատարվել են նաև հողային աշխատանքները, իրականացվում են ջրավազանի բազար տեսալիքներով երեսպատման աշխատանքները, եզրաքարերի տեղադրման աշխատանքները կատարված են մոտ 70%-ով, ժամկետը պայմանագրով նախատեսված է սույն թվականի հուլիսի 26-ին։ Այսքանը շնորհակալություն։ Իսկ ընթացքը ինչպիսին է։ Պարոն քաղաքապետ, եղանակային վատ պայմանների պատճառով մի բա աշխատանքներ չէր իրականացվում, բայց հիմա բուրըն աշխատանքները ընթանում են։ Շատ լավ, հաջորդ։ Հանրակրթության վարչությանը սկողական 72 ներկայացնել մասնավոր մանկապարտեզների մեթոդաբանությունը Երևանի մանկապարտեզներում ներդնելու միջոցառումների համալիր ծրագիր ժամանակացույցով։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ, որ մասնավոր մանկապարտեզների հաջողված փորձը համայնքային նախադպրոցական ուսումնական հաստատություններում ներդնելուն միտված միջոցառումներն իրականացվում են համաձայն պլան ժամանակացույցով նախատեսված առաջնահերթությունների։ Մասնավորաբար, մասնավոր նախադպրոցական ուսումնական հաստատությունների աջակցման ասոցիացիայի անդամ մասնավոր մանկապարտեզների ղեկավարների հետ համագործակցաբար դիտարկվել են մանկավարժների համար մշակված դասընթացների արդենից գործարկված մոլները, առանձնացվել առավել արդիական թեմաներ և Երևանի ենթակայության 40 մանկապարտեզների դաստիարակների մասնակցությամբ իրականացվել կարողությունների զարգացման երրորդյա դասընթաց, որի նպատակն էր մանկավարժներին ծանոթացնել դասավանդման նորարարական մեթոդներին, ժամանակակից կրթական տեխնոլոգիաներին, առկա ռեսուրսներին և գիտելիքահեն փորձառություններին միտված մանկապարտեզներում ուսումնադաստիարակչական գործընթացի բարելավմանը։ Համայնքային և մասնավոր մանկապարտեզների միջև ձևավորված գործունեության շրջանակում կազմակերպվում են փոխայցելություններ, տեղում կազմակերպվում ուսումնական միջավայրի, պարապմունքների դիտարկումներ, մեթոդական վերլուծություններ և մասնագիտական քննարկումներ։ Շնորհակալ եմ, Տիկին Խաչատրյան, մենք նաև քննարկել ենք, որ որոշակի վերահսկողական գործիքներ պետք ներդրվեն մանկապարտեզներում աշխատավարձերի բարձրացմանը զուգահեռ, և պետք է դա նաև որպես հանձնարարական ֆիքսենք, և բոլոր մանկապարտեզները պետք է հագեցած լինեն տեսախցիկներով, որոնց պետք ունենան հասանելիություն մի քանի անձին, ովքեր որ այդ վերահսկողությունը պետք է իրականացնեն, և քաղաքապետարանը, նվազագույնը պետք է տեղեկացված լինի, որ համոզված լինի, որ մանկապարտեզներում մենք ունենք շատ այնց երեխաների համար բարենպաստ միջավայր։ Հաջորդ։ Առևտրի ծառայությունների և գովազդի վարչությանը սկողական 88 զեկուցել մայրաքաղաքի փողոցների ցուցանակները նոր ձևավորմամբ ցուցանակներով փոխարինելու աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ, որ մրցույթ է դրված երկու ցուցանակ, մեկը 4 թեով, մեկը 5 թեով, յուրաքանչյուրը մինչև 100 հատ։ 4 թեով մատակարար կազմակերպությունը նմուշակվել տեղադրելա, համապատասխանում է ծեղբնութագրին, ուղարկել ենք համաձայնագիր 50 հատ պայմանագիր կնքելու, համաձայնագիր կնքելու և պատվիրելու համար, իսկ 5 թեով դեր նմուշի տեղադրել։ Այսքանը, շնորհակալություն։ Իսկ երբ կտեղադրի, պարոն Առաքելյան։ Պարոն քաղաքապետ, մենք պայմանավորվել էինք, որ շաբաթ պետք է տեղադրի, եթե չտեղադրի, մենք կուարկենք էլ համաձայնագիր, ու եթե հրաժարվեց, գնումներով սահմանված կարգով կուարկենք սեփությանը։ Հաջորդ։ Առևտրի ծառայությունների և գովազդի վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 90 ներկայացնել տեղեկատվություն մայրաքաղաքի վարչական տարածքում առևտրի ծառայությունների և գովազդի վարչության գործառույթների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների, ապօրինի կրպակների ապամոնտաժման, ինքնական տեղադրված գովազդները օրենսդրությամբ սահմանված չափորոշիչներին համապատասխանեցնելու կամ ապամոնտաժելու, ինչպես նաև առանց թույլ տվության տեղադրված գովազդային վահանակներն ապամոնտաժելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին նախորդ ժամանակահատվածում համեմատականով։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում առևտրի և ծառայությունների ոլորտում կազմել է վարչական իրավախախտումների վերաբերյալ 65 արձանագրություն, իսկ դրան նախորդող ժամանակահատվածում 44, 65-ից բացօթյա ապօրինի առևտուր իրականացնելու դեպքերով 25, դրան նախորդող 5-ի փոխարեն։ Թվով 31 արձանագրություն կազմել է առևտրի և ծառայությունների ոլորտում առանց թույլ տվության գործունեություն իրականացնելու համար, դրան նախորդող 30 արձանագրության փոխարեն։ Թվով 1 արձանագրություն կազմել է
վաճառված պաշած որակի ոչ բարենային ապրանքներն օրենքով սահմանված ժամկետում եւ օրենքով սահմանված դեպքերում չփոխարինելու կամ հետ չվերցնելու փաստերի արդիվ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ապամոնտաժվել է թվով 18 կրակ, որից 3-ը Աչափնյակ, 9-ը Երևանի, 2-ը Մալացիա Սեբաստիա, 4-ը Քանաքեղ Զեյթուն վարչական շրջանների կողմից։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ հաշվետու ժամանակահատվածում ապամոնտաժվել է թվով 1211 կինական տեղադրված գովազդ, որից Աչափնյակ 129, Ավան 3, Արաբկիր 152, Դավթաշեն 22, Էրեբունի 78, Կենտրոն 149, Մալացիա Սեբաստիա 330, Նոր-Նորք 60, Նորք-Մարաշ 5, Նուբարաշեն 8, Շենգավիթ 178, Քանաքեղ Զեյթուն 97։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ նաև, որ հաշվետու ժամանակահատվածում ապամոնտաժվել է թվով 81 մեծ տեղեկատու դաշտով վահանակներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, չգիտեմ ինչքանով է դեռ տրամաբանական, որ այս հանձնարարականը ձեզ վրա է մնացել, կարծում եմ սա արդեն պետք է փոխել հասարակական կարգի պահպանման ծառայության վրա, այդպես չի, որովհետև ֆունկցիոնալը ոնց որ թե տեղափոխել ենք ձեզ մոտ, պարոն Գյուլզաձյան։ Ոնց ասեք, պարոն Ավնյան, ենթադրում եմ, այս մարդիկ էլ այդ ֆունկցիայով չպետք է զբաղվեն, չէ՞, պարոն Առաքելյան, այսպես ասած, այդ քանդման մարկերման աշխատանքի ամբողջ ֆունկցիան չենք տվել հասարակական կարգի պահպանմանը, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Պարոն քաղաքապետ, գուցե պատճառն այն է, որ ժամանակահատվածին վերաբերում ազեկույց այդ ժամանակ դեռ փոփոխությունը չկատարվել, բայց մեկ անգամ ևս կճշտենք, ապագայում ենթադրում եմ այ այդ ձեր ասածը պետք է լինի միանշանակ։ Շատ լավ, շատ լավ, եւ հիշեցնեմ, որ այս շաբաթ գնում ենք շրջայցի փոքր կենտրոնում։ Հաջորդը Բնապահպանության ֆինանսական կոմունտտեսության վարչությունների նսկողական 94 զեկուցել Հրազդանի Կիրճին բնապահպանական կարգավիճակ տրամադրելու գործընթացի կազմակերպման նպատակով մրցույթ հայտարարելու իրավական կարգավորումներ ապահովելու եւ Հրազդանի Կիրճին մաքրման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Հրազդան Կիրճին բնապահպանական կարգավիճակ տրամադրելու գործընթացի շրջանակներում մասնագիտացված կազմակերպության կողմից սահմանված ժամանակացույցի համաձայն շարունակվում են գույքագրման և քարտեզագրման աշխատանքները, ներկայացվել է երկրորդ փուլի հաշվետվությունը։ Ինչ վերաբերում է մաքրման աշխատանքներին, կոմունալ տնտեսության վարչության կողմից հայտարարված մրցույթում կա հաղթող, որի հետ պայմանագրի կնքման բուլում են և աշխատանքները կմեկնարկեն այս շաբաթվա ընթացքում։ Շատ լավ, հաջորդը իրավաբանական վարչության նսկողական 128 ներկայացնել տեղեկատվություն Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու վերաբերյալ նախագծի ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, նախագիծը գտնվում է շրջանառության մեջ, գերատեսչությունների կեսից ավելին արդեն իր դիտարկումները նախագծի վերաբերյալ ներկայացրել են, որոնք մեծամասամբ կրում են տեխնիկական բնույթ և կարճ ժամկետում դրանց հիման վրա համապատասխան շտկումներ են իրականացվել։ Դեռևս որոշ գերատեսչություններ իրենց կարծիքները չեն ներկայացրել, այս շաբաթ ներկայացրել են, որից հետո նոր հնարավոր կլինի ամբողջությամբ ամփոփել։ Նաև նախագծի վերաբերյալ վարչության կողմից կազմվել է համապատասխան պրեզենտացիայի համար նյութերը նախապատրաստվել, սակայն այն նույնպես կլրամշակվի հաշվի առնելով ներկայացված առաջարկությունները։ Շատ լավ, ես կարաչարեմ ամբողջապես բոլոր առաջարկությունները ամփոփենք այն ժամկետներում, տրամաբանական ժամկետներում, որ այդ կարծիքները պետք է տանանք, և մեկ քննարկում ունենանք կառավարությունում հարցի վերաբերյալ, որոշենք, եթե բովանդակային տարաձայնություններ կան, ինչպես ենք լուծում այդ հարցերը և առաջարկենք։ Խնդրում եմ այդ ժամկետները պահպանեք, ինձ տեղեկացնեք։ Հաջորդ Եկամուտների հաշվառման և գանձման վարչության նսկողական 129 ներկայացնել տեղեկատվություն Եկամուտների հաշվառման և գանձման վարչության գործառույթներին առնչվող օրենսդրական փոփոխությունների նախագծերի ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, հաշվի առնելով, որ մեր կողմից ներկայացված նախագծերի հիմնական դրույթները արդեն իսկ ներառված են պարոն Մարկանի հեղինակած Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասնավորական փաթեթում,
խնդրեն նշված նախագահը միավորել նախորդի մեջ։ Շատ բարի, բայց այնուամենայնիվ այս նախագծերը կան, չէ՞, իրանք ինչ որ միտեղ։ Այո, ենթադրում եմ, ես կառաջարկեմ կապվել ազգային ժողովի մեր գործընկերների հետ, հասկանալ հենց այս առանձնացված դրամաբանությամբ, արդյոք պատրաստ են շարունակել քննարկում, որովհետև այս մի փաթեթը շատ մեծ է, այսինքն ինքը իհարկե մենք քննարկելու ենք վստահաբար այդ հարցերը, եկեք միավորենք այս հանձնարարականները, պարոն Ջանգիրը, բայց եւս մեկ անգամ մեր ազգային ժողովի գործընկերների հետ խոսենք եւ հասկանանք ինչ ընթացք ունենք սրանց վերաբերյալ, որ տենց ենթադրում եմ ինչ որ մի նախաձեռնություն պետք է կամ մերժվի վերջնականապես, կամ ստանա դրական լուծում, այդ անորոշությունը անթույլատրելի է որևէ պարագայում։ Հաջորդ։ Եկամուտների հաշվառման և գանձման վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 108։ Ներկայացնել տեղեկատվություն քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող այգիների, պուրակների և այլ տարածքների վարձավճարների չափը բարձրացնելու ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, նշված աշխատանքները ամբողջովին ամփոփվել են, ներկայումս ունենք ընդամենը 121 պայմանագիր, որից 58-ն են միայն նոր արժեքով հաշվառվում։ Աշխատանքների ամփոփման արդյունքում մենք գույքագրել ենք բոլոր խնդիրները, առկա թերացումները, եւ այսօր ձեզ արդեն ձեզ կներկացնենք ամբողջական փաթեթը անպատասխան գործողությունը սկսելու նպատակով։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Հաջորդը։ Գնումների վարչությանը սկողական 78 զեկուցել տրոլեյբուսների նոր խմբականակի ձեռքբերման նպատակով հայտարարված մրցույթի արդյունքների մասին։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ ձեզ, որ մրցույթը կայացել է, հավատող ճանաչված մասնակցին ցածրուլա պայմանագիր կնքելու առաջարկը, հաշվի առնելով, որ Չինաստանից է գալիս, արդեն համապատասխան ֆիքսող առաքման փաստաթուղթը Հայպոստից ստացվել է, որ իրանց մոտ արդեն սպասում ենք, որ հասնի մեզ համապատասխանով կկնքվի պայմանագիրը։ Որ ընկերությունն է արդեն Ժոկտոնգ Բասը։ Տրոլեյբուսներ ունեն, այո, 15 տրոլեյբուսների ձեռբերումն է, Ժոնգթոնգ Բասը հաղթել է, նաև այսօր ավտոբուսների մասով կզեկուցի։ Ես գնա այն տարբերությունը ինչ կան հա նախորդ տրոլեյբուսների հետ, այս տրոլեյբուսների նախորդի հետ։ Հա, լավ, ես մեկի գինը ասեք, հետաքրքիր է։ Ես մեկի գինը 1,518 միլիոնն է, 15-ը, մոտ 30 քանի։ Հա, շատ լավ։ Հաջորդը։ Սկողական 83 զեկուցել 171 ավտոբուսի ձեռքբերման նպատակով հայտարարված մրցույթի արդյունքների մասին։ Ստեղ ևս ունենք հաղթող մասնակից, առաջին տեղ զբաղեցրած մասնակցի հայտը մերժվել է համաձայնելուի մասին օրեզրության, չի համապատասխան է տեխնիկական բնութագրով սահմանված պայմաններին, տվյալ մասնակցին կուղարկին գնումների գործընթացի մասնակցել իրավունք չունեցող մասնակիցների ցուցակում, հայտի ապահովումը գումարը բանկից կքաշենք, կոպիտ ասած, և նորից պայմանագրի նախագիծը ծանոթվել է, սահմանված ժամկետում Չինաստանից կստանանք առաքման կտրոնը, սպասում ենք արդեն, ասվել է հեռախոսով, որ առաքված է, եւ համապատասխան ընթաց կտրվի, կարծում եմ որևէ խնդիր չլինի, պայմանագրի կկնքվեն։ Շնորհակալ եմ։ Հաջորդը։ Ֆինանսական վարչությանը սկողական 130 ձեռնարկել համապատասխան միջոցներ օղակաձև զբոսայգում տեղադրված հայ բարերարների արտանների վերականգնման նպատակով ֆինանսական միջոցներ հատկացնելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ արձանների վերականգնման նպատակով ֆինանսական միջոցները կհատկացվեն Երևան հիմնադրամից, որի մասով խորհրդի արձանագրությունը գտնվում է ստորագրման փուլում, որից հետո կկնքվի համապատասխան պայմանագիրը աշխատանքներ իրականացնելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Արեան, ավելացնելու բան ունեք։ Պարոն քաղաքապետ, ֆինանսների հատկացումից հետո անմիջապես հաջորդ օրը կմեկնարկենք։ Այս տարի հասցնում ենք, չէ՞։ Հաջորդ։ Կոմունալ տնտեսության վարչությանը սկողական 111 զեկուցել 2024 թվականին նախատեսվող նոր վերելակների տեղադրման ծրագրի մասին։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ մարտի 28-ին, ասած 5-7 օրը եղել է երկրորդ մրցույթի թող 400 վերելակի ձեռքբերման մրցույթի բացման։ Այս պայմանությամբ ունենք 4 մասնակից 4 լոտերի ուղղությամբ համապատասխան յուրաքանչյուրը ներկայացրել է իրան հայտը։ Հիմա այս պայմանությամբ մրցույթը գտնվում է հայտերի ուսումնասիրության փուլում։
հաջորդիվ ձեզ կզեկուցենք։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, այսօր բավականին կարևոր թեմաներին առադարձանք և ուզում եմ մի քանիսը ամփոփելով նշել, մասնավորապես փաստացի արդեն պայմանագրերի կնքման փուլում ենք նոր տրոլեյբուսների և 171 նոր ավտոբուսների, որոնք որ մեր տրանսպորտային ցանցի կարևոր մաս պետք է դառնան։ Շատ կարևոր է նաև 18 մետրանոց ավտոբուսների հետագա գնումը, որովհետև գալիք տարի, եթե չեմ սխալվում, 2025 թվականին նաև լրանում է հիեր մագնիշի ավտոբուսների ժամկետը, օգտագործման ժամկետը, և այդ ավտոբուսները նույնպես պետք է փոխարինվեն։ Շատ լավ են ծառայել այդ ավտոբուսները Երևան քաղաքին, բայց դեռ բարոյապես մաշված են, երևի պարկի կեսը արդեն չունենք մոտավորապես։ Ունենք խնդրի նաև մասնավոր գծերի հետ կապված, որոնց նույնպես ընդհանուր շարժակազմը բավականին հին է և դրանք էլ ունեն փոխարինման կարիք, և այս 250 18 մետրանոց ավտոբուսներով, կարելի ասել, մենք ամբողջապես փակում ենք մեր տրանսպորտային ցանցի պահանջարկը, և այս տարի նաև նախատեսվում է նոր ավտոբուսային գծերի, առանձնացված գծերի սահմանում Երևան քաղաքում, և դրանք վերաբերելու են մի քանի կարևոր ուղություններին, և ուզում եմ հատուկ շեշտել, որ ավտոբուսային գծերի հայտնվելը Երևան քաղաքում էականորեն մարդկանց տեղաշարժի ժամանակը կրճատելու է Երևանով, և սա ապացուցված փաստ է, իհարկե անհատ վարորդների համար որոշակի անհարմարություններ են առնանալու, բայց այն մարդկանց համար, ովքեր որ օգտվելու են հարկ տրանսպորտից, նրանք էականորեն շատ ավելի կարճ ժամկետներում են A կետից B կետ տեղաշարժվելու։ Իսկ կարծում եմ մեզ պետք է նաև քննարկում հասկանալու համար, թե ավտոբուսային առանձնացված գծերով այլ ինչ տասնային տեսակներ կարող են երթևեկել, և մասնավորապես ենթադրում եմ տեղ կարող են լինել հեծանիվները, կարող են լինել մոպեդները, միգուցե մոտոցիկլետները, միգուցե ինչ-որ մի փուլում երևանյան տաքսին, որը որ կարելի է քննարկել, եթե նման առանձին ծառայություն ուզում ենք ունենալ, և օրինակ էլեկտրո ավտոներով առանձին տաքսիներ սպասարկեն Երևան քաղաքում, նրանց նույնպես այդ հնարավորությունը տրվի, իհարկե որոշակի այդ մրցակցային տրամաբանությունը չխախտելով, բայց հստակ տաքսու համար նոր պահանջներ դնելով, և ես կարծում եմ, որ այս տրանսպորտային փոփոխությունների ամենակարևոր հատվածը իհարկե նաև տոմսային համակարգի ներդրումն է, որը պետք է սեպտեմբերից արդեն գործարկվի, և պարոն Գրիգորյան, ես հուսով եմ, որ այդտեղ մենք ընթացքի վերաբերյալ որևէ խնդիր չունենք, որովհետև ավականին իր անելիքը արել է, հիմա մնում է արդեն տեխնիկական կազմակերպական հատվածը, որը որ ենթադրաբար մինչև սեպտեմբեր արդեն իդեալական պետք է աշխատի, և դա նշանակում է, որ եթե մենք մեր ժամկետը դրել ենք սեպտեմբեր, մարդիկ մինչև սեպտեմբեր արդեն բոլոր իրենց մաֆիա քարտերով կլինի, հեռախոսային հավելվածի միջոցով կլինի, մարդիկ իրազեկված պետք է լինեն, թե ինչ պրոդուկտներ են սրանք և ինչպես են դրանք աշխատում, և այս փուլային փոփոխությունը Երևան ավտոբուսում, այսինքն այդ կանխիկ վճարելուց դեպի անկանխիկ մեթոդ, արդեն իսկ այսօրվանից սկսած պետք է ճանապարհային քարտեզը նույնպես հասկանանք։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, այսքանը։